Փետրվարի խորհրդարանի համար բավական ակտիվ էր հարուստ իրադարձություններով եւ հյուրերով, առաջկա րոպեների ընթացքում կփորձենք իմի բերել կարևորը, հիշել մանրամասները, խորհրդարանական ժամն է եթերում, բարև ձեզ։ Փետրվարը նաև հիշատակի միջոցառումներով էր հարուստ, սա այն դեպքն է, երբ հիշելը ոչ միայն պարտադիր, այլև օգտակար է եւ պարտավորեցնող։ Փետրվարի 16-ին ԼՂ Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանը կդառնար 58 տարեկան։ Օրվա արթիվ ազգային ժողովի պատգամավորներն այցելել են Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղիկներ խոնարել Արթուր Մկրտչյանի շիրմաքարին։ Հարգանքի տուրք տալով Արթուր Մկրտչյանին, հարգանքի տուրք ենք տալիս նաև այդ ժամանակաշրջանում ապրած գործիչներին, ովքեր մեծ գործ կատարեցին ազգային ազատագրական պայքարը հունավորելու, պետականությունը կերտելու տեսանկյունից, և դրանով իսկ մեր հավատարմությունն ենք հայտնում այն սկսված գործին, որի հիմքը դրվել է 80-ական թվականներին, շարունակել մեր պայքարը, հզորացնել մեր պետականությունը և տարածաշրջանում մեր կայուն տեղն ու դիրքն ունենալ, նշել է ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանը։ Ամեն անգամ, երբ մենք գալիս ենք մեր հարգանքի տուրքը մատուցելու Արթուր Մկրտչյանին, մենք ամեն անգամ հավաստում ենք մեր հավատարմությունը այն գործին, որ սկսվել է 88 թվականին, հավատարմությունը պետականություն ունենալու, երկիրը հզորացնելու, և կարծում եմ, սա է ճանապարհը, դրա միջոցով մենք կարող ենք տարածաշրջանում կայուն երկիր ունենալ, խաղաղություն ապահովել, զարգացում ապահովել։ Փետրվարի գլխավոր իրադարձությունը սահմանադրության հանրակվեն էր Արցախի վերածննդի օրը, ինչպես հանրակվեի, այնպես էլ նախորդ և հաջորդ օրերին խորհրդարանը բազմաթիվ հյուրեր ունեցավ, նրանք Արցախում էին դիտորդական առաքելությամբ։ Փետրվարի 18-ին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը ընդունել է Արցախի հանրապետության սահմանադրության հանրակրային դիտորդական առաքելություն կատարելու նպատակով Ստեփանակերտ ժամանած Բոլիվիայի բազմազգ պետության պատգամավորների պալատի խորհրդարանականներ Ալիսա Կանկին, Նելի Լենսին, Մարիո Միտային և աշխատակազմի ներկայացուցիչ Սանդրա Կիրոսին։ Աշոտ Ղուլյանը նշել է, որ առաջին անգամ է ազգային ժողովում հյուրընկալում Բոլիվիայի ժամանած պատվիրակության, և երախտագիտություն է հայտնել, որ Արցախի համար շատ կարևոր քաղաքական իրադարձության օրը նրանք երկար ճանապարհ են կտրել, որպեսզի աշխարհին ներկայացնեն հանրակրվեի ողջ ընթացքը։ Բոլիվիայի բազմազգ պետության պատգամավորների պալատի պատգամավոր Ալիսա Կանկին, ներկայացնելով Բոլիվիայի և Լեռնային Ղարաբաղի պատմության նմանությունները, կարևորել է Արցախի ժողովրդի ժողովրդավարական արժեքներին հետևելու բարձր կամքն ու պատրաստակամությունը, ինչի վառապացույցն է նոր սահմանադրությունը։ Մենք նույնպես պայքարում ենք ժողովրդավարական արժեքների համար, ուստի ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ և մաս կազմել այս կարևոր պատմական իրադարձությանը, նշել է Ալիսա Կանկին։ Հանդիպանը մասնակցել է ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Վարդգես Ուլուբաբյանը։ Փետրվարի 19-ին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի մոտ հյուրընկալվել են սահմանադրության հանրակրային դիտորդական առաքելություն իրականացնելու նպատակով Արցախում գտնվող Մերզնեսնի մոլդովական հանրապետության պատվիրակության անդամները՝ օրենսդրության, պաշտպանության, անվտանգության, խաղապահ գործնեության, իրավապահ մարմինների, քաղաքացիների իրավունքների և ազատությունների պաշտպանության հարցերով կոմիտեի փոխնախագահ Գրիգորի Դյաչենկոն և հայ համայնքի ղեկավար Գեղամ Գևորքյանը։ Կարևորելով Արցախի և Մերզնեստրի միջև արդեն ձևավորված բարի ավանդույթը, փոխադարձաբար իրականացնել դիտորդական առաքելություն երկու երկրներում տեղի ունեցող ընտրական գործընթացներում, Աշոտ Ղուլյանն ընդգծել է Արցախի համար կարևոր քաղաքական իրադարձությանը Մերզնեստրի պաշտոնական ներկայացուցիչների մասնակցության կարևորությունը։ Մերզնեստրի մոլդովական հանրապետության գերագույն խորհրդի պատգամավոր Գրիգորի Դյաչենկոն, երկրի ղեկավարության և ժողովրդի անունից ողջունելով ազգային ժողովի նախագահին, նշել է, որ առաջին անգամ չի Արցախում և ամեն անգամ հիանում է, տեսնելով, թե ինչպես են արցախցիները զարգացնում իրենց երկիրը։ Ձեզ մոտ հստակ երևում է, որ քաղաքական զարգացումը զուգորդվում է տնտեսական առաջընթացով, ինչը շատ կարևոր է և ուսանելի մեզ համար, նշել է Գրիգորի Դյաչենկոն։ Հանդիպմանը մասնակցել է նաև ազգային ժողովի արտադրության և արտադրական ենթակառուցվածքների հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արպատ Ավանեսյանը։ Նույն օր Արցախի Հանրապետության խորհրդարանի նախագահն ընդունել է Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Էլենի Թեոխարուսին և Համերաշխության Շարժում քաղաքական կուսակցության կենտրոնական գրասենյակի նախագահ Յանիս Ստելինոպուլոսին։ Նրանք Արցախում էին սահմանադրության հանրակրվեի ընթացքում դիտորդական առաքելություն իրականացնելու նպատակով։ Աշոտ Ղուլյանը բարձր է գնահատել Եվրոպական խորհրդարանի պատգամավորի ներկայությունը Արցախի սահմանադրության հանրակրվեին, հույս հայտնելով, որ սահմանադրության հանրակրվեի մասին երկխոսությունը թույլ կտա առաջ տանել համատեղ քննարկումների օրակարգը։
Էլենի Թիոխարուսը իր տպավորություններն է գիսել առաջնագիծ կատարած այցից և նշել, որ տպավորված է զինվորների մոտ տիրող ոգուց. Այստեղ ես տեսնում եմ բարգավաճում և առաջընթաց և հպարտ եմ Ղարաբաղի իշխանությունների համար, քանի որ նրանք ջանք չեն խնայում ժողովրդի կենսամակարդակը բարձրացնելու և պետությունը զարգացնելու համար, նշել է Եվրոպագամավորը։ Խոսելով Արցախի Հանրապետության նոր սահմանադրության մասին, Աշոտ Ղուլյանը նշել է, որ նոր սահմանադրությամբ առաջնային տեղ է տրվել անվտանգությանը, ժողովրդավարությունը և ազատությունը պետք է առաջին հերթին պաշտպանված լինեն, ընդգծել է խորհրդարանի ղեկավարը։ Հանդիպմանը խոսվել է նաև Կիպրոսի խնդրում վերջերս արձանագրված տեղաշարժերի և սպասումների մասին։ Փետրվարի 19-ին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը ընդունել է Հարավային Ռուսիայի խորհրդարանական պատվիրակության անդամներին, Հարավային Ռուսիայի Հանրապետության խորհրդարանի փոխոսնակ Դմիտրի Տասոևին և խորհրդարանի պատգամավոր Յուրի Գաբարայևին, ովքեր Արցախյան ժամանել Սահմանադրության Հանրապետի դիտորդական առաքելությամբ։ Խորհրդարանի նախագահը ողջունել է հյուրերին և վստահություն հայտնել, որ նման առիթներով երկու երկրների միջև շարունակական կապերը առավել համակողմանի համագործակցության վստահելի հիմքեր են ստեղծում։ Հանդիպմանը մասնակցել է ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովիկ Ջիվանյանը։ Նույն օրը Աշոտ Ղուլյանը ընդունել է դիտորդական առաքելությամբ Արցախում գտնվող Եվրոպական խորհրդարանի պատգամավորներ Ֆրանկ Էնգելին և Յարոմիր Շտետինային։ Արցախի խորհրդարանի նախագահն ընդգծել է, որ շատ ուրախ է Արցախի բարեկամներին տեսնել այստեղ ոչ միայն դժվարին օրերին, ինչպիսին նախորդ տարվա ապրիլն էր, այլև հիմա, երբ Լեռնային Ղարաբաղը կարևոր քայլ է կատարում։ Եվրախորհրդարանի պատգամավորները ազգային ժողովի նախագահին են առաջադրել սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտության, նախագծում առաջարկվող կառավարման մոդելի և սահմանադրության նախագծի այլ դրույթներին վերաբերող հարցեր։ Փետրվարի 19-ին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը ընդունել է Արցախի Հանրապետության Սահմանադրության Հանրակրվեին դիտորդական առաքելությամբ Արցախում գտնվող Բելգիայի թակավորության պատվիրակության անդամներ Բրյուսելի շրջանային խորհրդարանի անդամ Սերժ Դե Պատուլին և Վալոնիա Բրյուսելի Դաշնության խորհրդարանի պատգամավոր Բենուա Դրեզին։ Խորհրդարանի նախագահը, կարևորելով Հանրակրվեին միջազգային դիտորդների ներկայությունը, նշել է. «Մենք արդեն երրորդ անգամ ենք կազմակերպում Հանրակրվե և կարևորում ու հաշվի ենք առնում այն օբյեկտիվ գնահատականները, որոնք ներկայացվում են դիտորդների կողմից»։ Այնուհետև Աշոտ Ղուլյանը պատասխանել է Բելգիայի ներկայացուցիչների մի շարք հարցերի, որոնք վերաբերում էին սահմանադրության նախագծով նախատեսված կառավարման համակարգի առանձնահատկություններին և պետության գործունեության կարևոր ոլորտներում առաջարկվող փոփոխություններին։ Հանդիպմանը մասնակցել է ՀՅԴ Հայդատի Եվրոպայի հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանը։ Փետրվարի 20-ին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը ընդունել է դիտորդական առաքելությամբ Ֆրանսիայի Հանրապետությունից Արցախ ժամանած պատվիրակությանը։ Խորհրդարանի նախագահն ընդգծել է Արցախի և Ֆրանսիայի միջև առանձնահատուկ հարաբերությունների ջերմությունը և նշել, որ Արցախում մշտապես ուրախ են ընդունելու ֆրանսիացի բարեկամներին։ Աշոտ Ղուլյանը նշել է, որ Արցախի ժողովուրդը հանրակրվեներին մասնակցելու փորձ ունի, այնուհետև խորհրդարանի նախագահը ներկայացրել է սահմանադրական բարեփոխումների գործընթացը նախաձեռնությունից մինչև հանրակրվե և մանրամասն անդրադարձել սահմանադրության նախագծով առաջարկվող փոփոխություններին։ Հանդիպմանը քննարկվել են նաև երկկողմ համագործակցության հեռանկարները և տարածաշրջանային ու միջազգային զարգացումների ազդեցությունը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացի վրա։ Նույն օրը Աշոտ Ղուլյանն ընդունել է Ուրուգվայի, Մեքսիկայի, Բրազիլիայի, Իսպանիայի ներկայացուցիչներից կազմված դիտորդական խմբին, Ուրուգվայի նախկին սենատոր, Ուրուգվայի Ղարաբաղ բարեկամական ֆորումի անդամ Օսկար Ադոլֆ Լոպես Գոլդարասենան, շնորհակալություն հայտնելով հրավերի համար, նշել է. «Ուրուգվայը հանրակրվեների մեծ փորձ ունի և այսօր ես կարող եմ ասել, որ այն, ինչ կատարվում է այստեղ ձեր երկրում, ևս մեկ քայլ է ուղղված ժողովրդավարության զարգացմանը։ Մենք վստահ ենք, որ Արցախում առկային բոլոր պայմանները միջազգային ճանաչման համար և մենք ներդրելու ենք մեր ջանքերը այդ գործընթացին աջակցելու նպատակով»։ Օրվա երկրորդ կեսին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը հյուրընկալել է Բուլղարիայի ժամանած պատվիրակությանը։ Բուլղարիայի Փրկության ազգային ճակատ կուսակցության նախագահ Վալերի Սեմյոնովը պատվիրակության անունից շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար և նշել. «Մենք անցած տարի եղել ենք Արցախում և կարող ենք ասել, որ արդեն բարեկամներ ենք դարձել. Վստահ ենք, որ այդ բարեկամությունը երկար կյանք է ունենալու»։ Հանդիպմանը մասնակցել է ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Գագիկ Բաղունցը։
Փետրվարի 20-ին Աշոտ Ղուլյանն ընդունել է Հայաստանի Հանրապետության խորհրդարանական պատվիրակությանը ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի գլխավորությամբ։ Աշոտ Ղուլյանը երախտագիտություն է հայտնել Հայաստանի խորհրդարանի գործընկերներին Արցախին աջակցելու հարցում մշտական պատրաստակամության համար։ Էդուարդ Շարմազանովը նկատել է, որ սահմանադրական հանրակրթվեյորը Արցախում գտնվելը ոչ միայն զուտ դիտորդական առաքելություն է, այլև հաճելի և անհրաժեշտ պարտականություն։ Այս հանրակրթվեն ամրապնդում է արցախահայության սեփական ձեռքերով սեփական ճակատագիրը որոշելու իրավունքը, ընդգծել է նա։ Հանդիպման ընթացքում խորհրդարանականները քննարկել են նոր սահմանադրության դրույթներին, մասնավորապես դրանից բխող օրենսդրական հետագա կարգավորումներին վերաբերող հարցեր։ Նույն օրը ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն ընդունել է բասկերի երկրի ներկայացուցիչներ Եվրոպական խորհրդարանի նախկին պատգամավոր Ինյակի Ֆերնանդես Իրազաբալբեյտային, Իսպանիայի և բասկերի երկրի խորհրդարանների նախկին անդամ Ռաֆա Լարեինային, բասկերի ազգայնական կուսակցության արտաքին հարաբերությունների հանձնաժողովի քարտուղար Խոսե Մարի Էչեբերիային և Եվրոպական ազատ դաշինքի բյուրոյի անդամ Լորենա Լոպես Դելակալային։ Ինյակի Իրազաբալբեյտան ընդգծել է, որ Արցախը և բասկերի երկիրը կիսում են նույն արժեքները՝ իդեմս խաղաղության և ժողովրդավարության։ Բասկերի ազգայնական կուսակցության արտաքին հարաբերությունների հանձնաժողովի քարտուղար Խոսե Մարի Էչեբերյան, ով առաջին անգամ է Արցախում, կարևորել է այն փորձը, որ այդ օրերի ընթացքում կուտակել է Լեռնային Ղարաբաղում։ Ամփոփելով հանդիպումը, Աշոտ Ղուլյանը հեռանկարային է գնահատել բասկերի երկրի հետ հետագա համագործակցությունը։ Փետրվարի 21-ին Աշոտ Ղուլյանն ընդունել է դիտորդական առաքելությամբ Արցախում գտնվող Կալիֆոռնիա նահանգի Ֆրեզնո շրջանի վարչական մարմնի անդամ Անդրեաս Բորգիասին, նույն նահանգի Սանտա Կրուս շրջանի ընտրությունների հարցերով պատասխանատու Գել Պելերիին, Բերկլիի համարձանի ընտրությունների կառավարման հետազոտությունների կենտրոնի տնօրեն Կարին Մակդոնալդին և Տորոնտոյի ավականու անդամ Ջիմ Կարիջիանիսին, ԱՄՆ-ում ԼՂ մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանի ուղեկցությամբ։ Խորհրդարանի նախագահը կարևորել է Արցախում նրանց կատարած աշխատանքը, քանի որ դրանք հետազոտություններ, խորհուրդներ և դիտարկումներ են ոչ միայն մեկ օրվա համար, այլև ներառում են երկարաժամկետ համագործակցություն։ Բերկլիի համալսարանի ընտրությունների կառավարման հետազոտությունների կենտրոնի տնօրեն Կարին Մակդոնալդը, ով երրորդ անգամ է դիտորդական առաքելությամբ գտնվում Արցախում, կարևորել է ընտրական օրենսգրքում արված փոփոխությունները, որոնք իրենց կողմից առաջարկվել էին նախորդ անգամ։ «Մենք զգացված ենք, որ այստեղ մեծ նշանակություն են տալիս երկարաժամկետ համագործակցությանը և երախտապարտ ենք, որ հաշվի են առնում մեր առաջարկությունները», ընդգծել է Կարին Մակդոնալդը։ Հանդիպման վերջում Աշոտ Ղուլյանը պատասխանել է դիտորդների սահմանադրությամբ ամրագրված մարդու իրավունքներին և տեղական ինքնակառավարման մարմիններին վերաբերող հարցերին։ Նույն օրը Աշոտ Ղուլյանն ընդունել է սահմանադրության հանրակրթվեին դիտորդական առաքելություն իրականացրած Արգենտինայի Հանրապետության պատգամավոր Բրենդա Օստինին և Արգենտինայի հայ դատի գրասենյակի ներկայացուցիչ Նիկոլաս Սաբունջյանին։ Խորհրդարանի ղեկավարի երախտագիտություն է հայտնել նրանց կատարած աշխատանքի համար և նշել, որ դիտորդների կողմից ստացված առաջարկությունները օգնում են Արցախին քայլ առ քայլ բարելավել հանրակրթվեների և ընտրությունների անցկացման ընթացակարգերը։ Այնուհետև դիտորդների խնդրանքով Աշոտ Ղուլյանը ներկայացրել է սահմանադրական բարեփոխումների նախապատմությունը և պատասխանել նրանց հարցերին։ Հանդիպմանը մասնակցել է նաև ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արմո Ծատրյանը։ Փետրվարի 21-ին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնությունից ժամանած գիտական, քաղաքական, հասարակական և լրագրողական ոլորտների մի շարք ներկայացուցիչների, ովքեր դիտորդական առաքելությամբ մասնակցել են փետրվարի 20-ին կայացած սահմանադրության հանրակրթվեին։ Որպես միջազգային դիտորդ մասնակցել եմ նաև 2015 թվականի խորհրդարանական ընտրություններին և շատ տպավորված էի ժողովրդավարության այն մակարդակով, որը դուք ունեք ձեր երկրում։ Այս հանրակրթվեով դուք ևս մեկ անգամ ապացուցեցիք դա։ Մի բան հստակ է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետությունը կայացել է որպես պետություն, ընդգծել է ԱՊՀ երկրների ինստիտուտի Եվրասիական ինտեգրման բաժնի վարիչ Վլադիմիր Եվսեևը։ Անդրադառնալով Արցախում տիրող ընդհանուր իրավիճակին, հյուրերը նշել են, որ եղել են այն բնակավայրում, որտեղ Թալեժ գյուղի բնակիչները ապաստանել են ապրիլյան իրադարձություններից հետո, և զարմանալիորեն հիացել են, թե ինչպես են նրանք պատրաստակամություն հայտնում վերականգնել հարազատ գյուղը։ Քննարկվել է նաև Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին և տարածաշրջանային զարգացումներին վերաբերող մի շարք այլ հարցեր։ Հանդիպմանը մասնակցել է Ռուսաստանի Դաշնությունում ԼՂ-ի մշտական ներկայացուցիչ Ալբերտ Անդրյանը։
Արցախի հանդեպ հետաքրքրության նմանաճը չէր կարող չանհանգստացնել Ադրբեջանին, պատասխանը մեղմ ասած ադեկվատ չէր։ Բաքուն հայտարարեց, թե Ինտերպոլով հետախուզում է հայտարարելու Արցախ այցելած եվրախորհրդարանականների նկատմամբ։ Արցախից պատասխանը չուշացավ, օպերատիվ է արձագանքել նաև ազգային ժողովը, հայտարարություն է տարածել Արցախի հանրապետություն եվրախորհրդարանի բարեկամական խումբը։ Տարիներ շարունակ Ադրբեջանի կողմից հայության նկատմամբ վարվող այլատյացության քաղաքականությանն այս օրերին գումարվել է նաև համաշխարհային հանրության, մասնավորապես բարի կամքի տեր մարդկանց նկատմամբ ահաբեկումն ու անհանդուրժողականությունը։ Լապշինի գործում թվացյալ հաջողություն արձանագրելուց հետո Ադրբեջանի կեցվածքը ավելի լկտի ու սանձարձակ է դարձել, այս անգամ թիրախավորելով Եվրախորհրդարանի տարբեր երկրների խորհրդարանի պատգամավորների, հասարակական ու քաղաքական գործիչների։ Արցախ այցելելու եւ սահմանադրության հանրակրի ընթացքում դիտորդական առաքելություն իրականացնելու համար Ադրբեջանի գլխավոր դատախազությունն այս անգամ հանդես է եկել Եվրախորհրդանի պատգամավորներ Ֆրանկ Էնգելի, Էլենի Թեոխարուսի եւ Յարոմի Շտետինայի դեմ քրեական գործ արուցելու մասին հայտարարությամբ։ «Մենք մեծապես կարևորում ենք աշխարհի տարբեր երկրներում մարդու իրավունքների պաշտպանության համար քաղաքական գործիչների կողմից ձեռնարկվող քայլերը եւ վերահաստատում ենք մեր աջակցությունը նրանց ջանքերին։ Մենք արժևորում ենք Ադրբեջանի շանտաժներին չենթարկվելու Եվրախորհրդանի պատգամավորների վճռականությունը, փաստում, որ նրանց վարկագիծը եվրոպական արժեքներին հավատարիմ լինելու իրողության լավագույն դրսևորումն է»։ «Մենք, Արցախի Հանրապետություն Եվրախորհրդարան բարեկամական խմբի պատգամավորներս, կոչ ենք անում միջազգային կառույցներին, հասարակական ու քաղաքական գործիչներին համարժեք քայլերով զսպել Ադրբեջանի հակաիրավական և հակամարտկային քայլերը, որոնք ամենաթողության տպավորություն են ստեղծում Բաքվի իշխանությունների մոտ և մեծապես վնասում Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը»։  Ասված է Արցախի Հանրապետություն Եվրախորհրդարան բարեկամական խմբի տարածած հայտարարության մեջ։ Հանրակրվեից և բազմաթիվ հյուրերից հետո խորհրդարանը անմիջապես վերադարձել է աշխատանքների բնականոն հունին, մեկնարկել են 6-րդ գումարման ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի աշխատանքները։ Փետրվարի 23-ին կայացել է Արցախի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի առաջին լիագումար նիստը։ Նիստը խորհրդարանը սկսել է 25 պատգամավորով, մեկնարկը շնորհավորանքներով հարուստ էր։ Ազգային ժողովի նախագահի առաջին շնորհավորանքը հայրենիաս պաշտպանի օրվա և Սուրբ Վարդանաստոնի արթիվ էր։ «Կարծում եմ, ամեն դեպքում խոսքը շատ կարևոր մասնագիտության ու առաքելության մասին է. Հետևաբար առաջարկում եմ այդ օրվա խորհրդին հետևելով մեր բոլորի շնորհավորանքն ու երախտագիտությունը հաղորդենք այն նվիրյալներին, ովքեր այդ գործն անում են ի պաշտոնե և առաջին հերթին առաջին գծում»։ Երկրորդ շնորհավորանքը վերածննդի օրվա արթիվ էր, փետրվարի 20-ի խորհուրդը ևս մեկ նրբերանգով հարստացվեց 2017-ին սահմանադրության հանրակրվեով։ Աշոտ Ղուլյանը ներկաներին շնորհավորեց նաև համապետական այդ միջոցառումը բարձր մակարդակով կազմակերպելու կապակցությամբ։ «Սահմանադրական հանրակրվեով մենք վերահաստատեցինք 1988 թվականի փետրվարյան օրերի ազատագրական պայքարի մեր գլխավոր բանաձևումը, իր պատմական հայրենիքում ազատ ու ինքնիշխան ապրելու մեր ժողովրդի վճռականությունը»։ Նոր սահմանադրությունն արժանացավ ժողովրդի վստահությանը, դա աշխատանքի նոր ճակատ է բացել խորհրդարանի համար կոնկրետ ժամկետներով։ «Նոր սահմանադրության համաձայն 3 տարվա ընթացքում երկրի օրենսդրությունը պետք է համապատասխանեցվի փետրվարի 20-ին ընդունված նոր հիմնական օրենքին»։ Հաջորդ շնորհավորանքի հասցեատերը մեկ անց էր, փետրվարի 20-ին 5-րդ ընտրատարածքից մեծամասնական ընտրակարգով պատգամավոր է ընտրվել Վիլեն Սաֆարյանը, ըստ կարգի երթվեց, ստորագրեց և լիագումար նիստը, աշխատանքը շարունակեց արդեն 26 պատգամավորներով։ 5-րդ նստաշրջանի առաջին լիագումար նիստի ընթացքում նաև ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովն է կազմավորվել, կազմը մնացել է նույնը՝ Ռամելա Դադայան, Լյուդմիլա Բարսեղյան և Գագիկ Բաղունց։ Լիագումար նիստի օրակարգում նաև տարեկան հաղորդումներ են ներառված, դատախազության 2016 թվականի գործնեության մասին հաղորդմամբ հանդես է եկել գլխավոր դատախազ Արթուր Մոսյանը։ 2016 թվականի հանրապետությունում արձանագրվել է հանցագործությունների 704 դեպք, 10,000 բնակչի հաշվով միջինը 47 հանցագործություն, բացահայտման տոկոսում հաշվող հանցագործությունները 689, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համաձայնությամբ աճելով 240 դեպքով»։ Հանցագործությունների թվում որոշակի աճը գլխավոր դատախազը կոչի անում միանշանակ չմեկնաբանել, պարզապես հաշվառման մեթոդաբանությունն է փոխվել, իսկ իրականում նախորդ տարվա համեմատ հանցագործությունների թվում նվազում է արձանագրվել։ 240 դեպքը, որ արձանագրվել է աճ, դրանք իրականում աճ չեն, հարցնարանն է, որ սա մեր համար անցումային տարի է, ինչ իմաստով հանցագործությունների հաշվառման մեթոդոլոգիան է փոխվել, մինչև այժմ հանցագործությունների մասնավոր մեղադրանքի դեպքերը և մի շարք այլ քրեական հոդվածներով ամրագրված հանցագործության դեպքեր որպես հանցագործություն չէին հաշվառվում։
Եթե այդ 334 նման դեպք է, եթե այդ 334 դեպքը հանենք, ստացվում է, որ հանցավորության մակարդակը ոչ թե ըստ հաշվառման, այլ իրականում մոտ 20%-ով նվազում է արձանագրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Ընդհանուր առմամբ դատախազությունը իր լիազորությունների շրջանակներում բոլոր գործառույթները իրականացրել է պատշաճ մակարդակով։ Մի շարք ոլորտներում հանցավորության դեմ պայքարի աշխատանքներն ավելի արդյունավետ կլինեին, եթե իշխանության թևերն ու հասարակությունը ավելի ակտիվ ներգրավեն։ Գլխավոր դատախազի դիտարկումը նաև կոչ է։ Տարեկան հաղորդմամբ հանդես է եկել նաև քաղցրայության խորհրդի նախագահը։ Խորհրդի կողմից հաստատվել է տարվա ընթացքում 15 անվանացան դերում կատարված փոփոխություններ և լրացումներ։ Համաձայնություն տրվել 116 պաշտոնի անձնագրերում փոփոխությունների կամ նոր անձնագրերի հարցերում։ Կարճաժամկետ ռեզերվում գրանցվել է 32 և հանվել 38 քաղցարայող, իսկ երկարժամկետ ռեզերվում 67 և 40։ Ընդգործուվել են թափուր պաշտոնների, կարճաժամկետ ռեզերվից 12 քաղցարայող և երկարաժամկետից 13, նաև 5 կրտսեր քաղցարության թեկնածություններ։ Փոփոխություն և լրացումներ են կատարվել մի շարք որոշումներում և կարգերում։ Կատարելագործ ունեն մրցույթների ատեստավորումների վերապատրաստման գործընթացներ։ Օրակարգով նաև պատգամավորական հայտարարություններ էին նախատեսված։ Հանդես են եկել Հայկ Խանումյանը, Ռամելա Դադայանը, Արսեն Արստամյանը և Վարդգես Բաղարյանը։ Բոլոր դեպքերում էլ թեման փետրվարի 20-ի հանրակվեն էր ամենատարբեր դիտանկյուններից։ Ազգային ժողովի լիագումար նիստի օրակարգում նաև կառավարության հետ հարց ու պատասխաններ ներառված։ Կառավարությունը խորհրդարան էր եկել փոխվարչապետի գլխավորությամբ։ Հայկ Խանումյանի առաջին հարցը արտաքին քաղաքականության ոլորտից էր։ Շոտլանդիայի խորհրդարանում, այսպես ասած, խոջալուի դեպքերի արդի բանաձև է ընդունվում, արտաքին գործերի նախարարն է ուղղում, բանաձև չէ, նախաձեռնություն է դեռ, նման փորձեր նախկինում էլ եղել են, չզոքացվել են, այս անգամ էլ կաշխատեն այդ ուղղությամբ։ Աշխատանքներ Ադրբեջանի քարոշության չեզոքացման ուղղությամբ տարվել են, տարվում են և տարվելու են։ Այդ մի հարցում դուք կարող եք վստահ լինել, համոզված եմ, որոշ աշխատանքներին դուք նույնպես տեղյակ եք։ Պատգամավորի հաջորդ հարցը Քոլատա գյուղում կառուցվող առանձնատների ճակատագրին էր վերաբերում, ում են դրանք հատկացվելու, փոխվարչապետն է պարզաբանել, կառուցվում են բարեգործական ծրագրով պաշտպանության բանակի զինծառայողների ընտանիքների համար։ Անձամբ խոսել եմ Բայրարի հետ, ես սպասում ենք, որ Ռուսաստանին դաշտից Բայրարը վերադառնա, ավարտեն վերջնական շինարարությունը և այդ տները հանձնենք պաշտպանական բանակի հրամանատարությանը, որտեղ կբնակվեն ինչպես սպայական ընտանիքներ, այնպես էլ բանակից զորացրված պայմանագրային զինծառայողներ, որոնք ըստ կարգի զորացրվել են զինված ուժերից։ Պատգամավոր Արսեն Արստամյանը փախստականների բնակարանային պայմանների բարելավման պետության ունեցած գործիքակազմով և նախատեսվող ծրագրերով է հետաքրքրվել։ Պատասխանողը կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարն էր։ Արդեն ընդունած ծրագիր ունենք 16 թվականից, 17 թվականին նույնպես կլինի շարունակական այդ ծրագիրը։ Մենք անցած տարվա ընթացքում գույքագրել ենք բոլոր փախստականների բնակարանային պայմանները, այսօր հանձնաժողովը քննարկում է, իմ երբերման փոփում է և տարբեր պետական ծրագրերով փորձելու ենք լուծում գտնել։ Այսօր մենք ունենք վարձակալության, բնակարանների վարձակալության փոխհատուցման ծրագիրը, որը դրված է BGM և իրականացում է արդեն երկրորդ տարին։ Մնացած ծրագրերի մասով մենք մինչև կիսամյակ արդեն կունենանք հստակ պատասխան։ Պատգամավոր Վարդգես Ուլուբաբյանը դրսում տեղադրված խաղային սարքավորումների արդիվ դեռահաս ունեցող ծնողների բողոքն է խորհրդարանական ամբյոն հաստրել, ով և ինչպես պետք է հետևի, որ սահմանված տարիքային ցենզը իսկապես գործի։ Պատասխանը կարճ էր. «Դա տեղական ինքնակառավարման մարմինների կողմից կարգավորվող խնդիր է»։ Գագիկ Բաղունցը Տիգրան Մեծ փողոցի վրա գտնվող բազմաբնակարան շենքերից մեկի ճակատագրով է հետաքրքրվել։ Շենքը ուսումնասիրվել, վթարային է ճանաչվել, ինչ է լինելու հետո։ Որպեսզի շենքը կարողանան պահպանել, բավականին լուրջ աշխատանքներ պետք է կատարվի քաղաքաշինական, դրա համար պետք է պատվիրվեր նախագիծ, վրացուցիչ ուսումնասիրենք, ես կճշտեմ, հետո կներկայացնենք։ Պատգամավոր Արպատ Ավանեսյանի մտահոգությունը նախադպրոցական կրթության ոլորտից էր։ Ստեփանակերտից ոչ հեռու գյուղական բնակավայրեր կան, որ մանկապարտեզ չունեն։ Կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասլյանն է պարզաբանել, տնտեսապես ավելի արդյունավետ և օպերատիվ լուծումներ են կիրառվում, կամ փոքրիկներին Ստեփանակերտի մանկապարտեզներում են տեղավորում, կամ տվյալ համայնքի դպրոցինքից նախադպրոցական խումբ են բացում։ Մանկարկի խմբեր ունենք դպրոցներում, որտեղ 5 տարեկան երեխաներ ընդգրկում են դպրոցիներին նախապատրաստելու ուղղությամբ, այսինքն երկու ուղղությամբ մենք այդպիսի քայլեր կատարում ենք, միայն թե
երեխաների թիվը համապատասխանի գործող չափանիշներին։ Ընդհանուր առմամբ հարցադրումներով 5 պատգամավոր է հանդես եկել գործադիրի ներկայացուցիչներին ուղղելով 7 հարց։ Փետրվարին հայտարարությամբ հանդես եկել նաև խորհրդարանի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը Առիթը Սումգայիթյան ջարդերի 29-րդ տարելիցներ։ Հիշեցնելով պատմական անցքերը, Արցախի խորհրդարանականները ընդգծում են հանցագործությունը անպատիժ թողնելը մեծացնում է դրանց կրկնման հավանականությունը և պարտադիր չէ, որ Արցախում։ Քաղաքակիրթ աշխարհը այսօր էլ լռում է համարժեք գնահատական չտալով այդ վայրագություններին, ավելին օգտվելով միջազգային հանրության պասիվ կեցվածքից Ադրբեջանի բռնատիրական ղեկավարությունը հետևողականորեն շարունակում է իրականացնել հայատյացության քաղաքականություն, որի ակներև հետևանքն է 2016 թվականի ապրիլին Արցախի ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծ ռազմական գործողությունները և դրանց ընթացքում իրականացրած միջազգային իրավունքի նորմերի կոպտագույն խախտումները, քաղաքացիական բնակչության նկատմամբ կիրառված խոշտանգումները։ Կողմերի միջև հավասարության նշան դնելու միջազգային հանրության որդեգրած վարկագիծը այսօրերին էլ ադրբեջանական կողմին զինադադարի ռեժիմը պարբերաբար խախտելու և Ղարաբաղը ադրբեջանական սահմանին ռազմական սադրանքներ հրահրելու առիթ է տալիս։ Հարգելով Սումգայիթի ջարդերին և բռնի տեղահանությանը զոհ գնացած ամեղ հայերի հիշատակը, պահանջատեր լինելով նրանց խախտված իրավունքների վերականգնմանը և դատապարտելով այլ ատյացության, ծայրահեղականության և ահաբեկչության ցանկացած դրսևորում, Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը պնդում է, որ Սումգայիթի ջարդերը լիովին համապատասխանում են ՄԱԿ-ի 1948 թվականի ցեղասպանության հանցագործությունը կանխելու և պարջելու մասին կոնվենցիայով սահմանված ցեղասպանության հանցագործության իրավական ձևակերպմանը։ Վերահաստատում է Արցախի Հանրապետության ազգային ժողովի վճռականությունը վարելու հետևողական քաղաքականություն ադրբեջանահայության ցեղասպանությունը կազմակերպողներին և իրականացնողներին միջազգային իրավունքի նորմերին համաձայն պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ, կոչ է անում միջազգային հանրությանը և բոլոր երկրների խորհրդարանական կառույցներին դատապարտել Սումգայիթի հայ բնակչության զանգվածային ջարդերը, դրանց տալով պատշաճ իրավական գնահատական։ Այսպիսին էր խորհրդարանական փետրվարը, խորհրդարանական ժամում նորություններով կհանդիպենք հաջորդ ամիս։ Բարին ձեզ։